Շավալի պարը ինքը հարսանեկան պար է, իրեն ասում են նաև խնամիների պար։ Հարսանեկան խնջույքի ժամանակ ասում էր՝ կեցեք, սպասեք, հիմի խնամոնք պիտի պարեն, ու սրանով իրենք ոնց որ ցույց են տալիս իրենց գերդաստանի մեծությունը, ծանրակշռությունը։ Հենց աղջիկը հայրական տնից դուրս է գալիս, ինքը համարվում է խորհրդաբանական առումով մահացած, որպես տվյալ տան աղջիկ, եւ ինքը սրբագործման ծեսի միջոցով օրհնություն ստանալով նաև վերածնվում է մյուս տան մեջ որպես այդ տան կին։